Հաղթալահամայքում 1900-ական թվականներին հայ նշանավոր բարերար նավթարդյունաբերող Միքայել Արամյանցի կողմից կառուցված դղյակը, որի տարածքում խորհրդային միության տարիներին նաև գործել է հակատուբերկուլյոզային դիսպանսեր, ռազմական հոսպիտալ, մանկական ճամբար, պայմանով, որ այն առնվազն 15 տարի պետք է գործի որպես տուրիստական հանգրվան, 2005 թվականին Տուրիզմի հանրապետական խորհրդի կողմից ընդամենը 1.200.000 դրամով սեփականաշնորվել է Սերոբ Տեր-Պողոսյանին։ Վերջինս նախորդ 11 տարիներին ոչ մի լուրջ ներդրում չի իրականացրել տրված պայմանի ուղղությամբ։ Այսօր այդ եզակի կառույցը փլուզման եզրին է, պահպանվել է միայն նրա ճարտարապետական տեսքը։ Ոչ պահակներ ստացան, ռոջիկ, ոչ ես, բայց չկարացանք այդ տարածքը թողինք, խելք-խելքը տվինք, ասենք ափսոս է էլի այդ տարածքը, այդ Արամյանցի շենքը, այդ իր սարկազները, այդ ծառերը ասենք։ Աղթալեցիները երանությամբ են հիշում այն տարիները, երբ հանգստյան գոտին գործում էր։ Լևոն Սարգսյանն ասում է, որ այն ժամանակ քաղաքում երուզեր կար, մարդիկ էլ աշխատատեղ ունեին։ Որ մտնում էր մեջը, ծաղկապատած, սիրուն, շատ լավ, ամեն ինչ լավ, բժիշկներ ունեին, հատուկ ավտոբուս ունեին, մեկ այրանը Մասկովսկին գալիս էր, տուրիստները գալիս են, հանգստացողները գնում էին, հանգստանում էին։ Դե մենք ուրախ կլինենք, որ եթե բացվի աշխատատեղ, կստեղծվի բան կլի, բայց հետագայում ո՞վ է իմանում, ո՞նց կլինի։ Հայկ Խաչիկյանը նշեց, որ Սերոբ Տեր-Պողոսյանի կինը հետագայում դղյակը գրավադրել է Արեքսիմ բանկում և 2013 թվականին հեռացել Հայաստանի Հանրապետությունից։ Համայնքապետարանը փորձել է կապ հաստատել սեփականատիրոջ հետ, սակայն փորձերն իզուր են եղել։ Այդ ընթացքում մոտ 1.5 միլիոն դրամի չափով նաև գույքահարկի ու հողահարկի պարտքեր են կուտակվել։ Բարերարի դղյակի ճակատագրով լուրջ մտահոգվելով, Հաղթալայի համայնքապետարանը նախորդ տարի խնդրով դիմել է Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Մոտ 6 տարի մենք պայքարել ենք Լոռու մարզպետի հետ, պարոն Ալբանդյանի հետ, Հաղթալայի քաղաքապետարանը, որպեսզի կարողանանք այս խնդրի լուծումը գտնել, տարբեր մարմիններ ենք դիմել, մինչև անգամ իրավապահ մարմինների, բայց շնորհիվ մեր նորանշանակ վարչապետ պարոն Կարապետյանի այս խնդրի լուծումը ստացավ դեկտեմբեր ամսին։ Որոշվեց, որ Արամյանցի դղյակը ճանաչել գերակա բացառիկ հանրային շա և փոխհատուցել սեփականատիրոջ, այսպես ծախսերը, ու դա կլինի այս տարվա արդեն պահուստային ֆոնդից փոխհատուցվի, և այսինքն ինքը որպես պատմամշակութային ժառանգություն արդեն ընդգրկված է մշակույթի նախարարության պահպանող տարածքների ցանկում, և մշակույթի նախարարությունը միջոցներ ձեռք կառնի, որպեսզի այդ դղյակը վերականգնվի։ Հաղթալայի քաղաքապետարանը նաև հավելեց, որ ծրագրի բարեհաջող ավարտից հետո նպատակ կա Արամյանցի դղյակը դարձնել բարերարների թանգարան, իսկ հանգստյան գոտին վերականգնելու համար ներդրում իրականացնելու նպատակով հետաքրքրվողներ արդեն լինում են։ Այս բոլորը իրականացնելու դեպքում Հաղթալայում ոչ միայն նոր աշխատատեղերի բացվելու, այլ նաև քաղաքում տուրիզմը զարգացնելու հույսն է մեծանում, նշեց Հայկ Խաչիկյանը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։